Սուրճ ու սեր առավոտից։ Երևանն է խոսում 9:30 հանրային ռադիոյում ուղիղ եթերի ժամը։ Եվ ասում ենք ձեզ բարի լույս հարգելի ռադիո լսողներ, առաջարկում ժամ ու կեսը հարմարավետ անցկացնել մեզ հետ միասին Եվ լավ ասում ենք սիրով տրամադրությամբ։ բարի լույս եւ լավ տրամադրությամբ։ Այո։ Այս Տիգրան առավոտ։ Հարությունյան։ Այ դա է ուզում ասել։ Դու Տեսա, գուշակեցիր իմ մտքերը Լուսինե միշտ։ Մուրադյան։ Այո, սիրով աշխատելու ենք ձեզ համար։ Բավականին առույգ ենք, ունենք մի քիչ տարօրինակ, բայց շատ լավ տրամադրություն։ Կփորձենք այդ տրամադրությունը փոխանցել նաև ձեզ, չգիտեմ որքանով այն լավ կլինի ձեզ համար, բայց դե Նաև հաստրեցինք լայվ անել, այնպես որ կարող եք մուտք գործել Սուրճ ու սեր առավոտից հաղորդման Facebook-յան էջ կտեսնեք story բաժնում մեր առաջին վիդեոն այսօրվա։ Օ, այդտեղ է տեղադրել Այո, այդ չարաբաստիկ վիդեոն։ Ինչևէ, ինտրիգներ, կարող եք մուտք գործել Facebook-յան մեր հարթակ, որպեսզի դիտեք թե ինչ էր կատարվում եթերից դուրս, բայց միևնույն ժամանակ առաջարկում ենք մուտք գործել Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջ եւ հետեւել live-ին, ոչ միայն հետեւել, այլև գրել, միանալ մեր թեմաներին, միասին քննարկումներ իրականացնել, որովհետեւ առավոտյան ծրագիրը իրենից ենթադրում է հենց ինտերակտիվություն։ Բարի լույս բոլորին, լավ օր բոլորիս, մենք սկսում ենք։ Սուրճ ու սեր առավոտից։ Բարի լույս բոլորին 9:35 րոպե այսօր մենք հայկական ռիթմերով սկսեցինք շատ աշխուժ ռիթմերով սկսեցինք մեր եթերը ինչու՞ չէր սպասում։ Վաղուց արդեն Ինչ այդպես վաղուց։ playlist-ը արտասահմանական Մենք էին։ պարտադիր եթերը սկսում ենք հայկական Տիգրան, կատարումով։ արտասահմանյան չէ, արտասահմանական։ Սայմանյան Մի խոսքով էական չէ։ Այդպես Հիմա չի կհարցնենք կարելի, ինչով է պայմանավորված, որ այսքան ակտիվ ենք աշխույժ ենք, ասենք որ մեր մեկ բաժակ սուրճը կարծում եմ իր գործն արել է։ Առավոտ շուտ եւ նույնիսկ երկի ընթացքում հիշեցինք հաճելի հուշեր հայտնվեցին սուրճի հետ կապված։ Այո, Տիգրան, այո, դու խմել ես աշխարհի ամենահետաքրքիր սուրճը։
Այո, Խնդրեմ։ չես ուզում պատմել դրա մասին, դրա չես մասին պատմի, չեմ դա պատմի, գաղտնիք է, այո, չեմ պատմի, բայց ես արի իմացա դրա անցնենք մասին։ անհրաժեշտ տեղեկատվության Լուրջ, այսքան շուտ, միանգամից։ ժամանակն է 24-ն է հունիսի սելերադիոլսողներ օրը 3-շաբթի, այնպես որ առաջարկում ենք բարձրացնել ռադիոթունիչի ձայնը, մենք ունենք անհրաժեշտ տեղեկատվություն այս պայմանից համար։ Տեղեկացնենք հարգելի ռադիոլսողներ, որ ցերեկն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, հնարավոր է նաեւ կարկուտ, մինչեւ հունիսի 28-ը սպասվում է առանց տեղումների եղանակ նաեւ Քամին հարավ-արևմտյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Այսպիսի բաներ են սպասում պաստորեն։ Չէ, կայծակ չէ, էլի հուսանք ոչ, ամառ է ի վերջո, թող լինի ուղակի կարճատև ծնգլիկ անձրև, որը ուղակի կզովացնի եւ որևէ կերպ չի ազդի մեր տրամադրության վրա։ Գնանք մայրաքաղաք։ Օդի ջերմաստիճանը չասացի, բայց ինչը օդի ջերմաստիճանը մինչև հունիսի 28-ը աստիճանաբար բարձրանալու է 5-ից 7 աստիճանով։ Վերջապես ինչ խորշունչ քաշենք եւ հավատանք, որ ամառ է գալիս ի վերջո։ Առավոտյան եւ երեկոյան տաք չի։ Շատ էլ տաք է։ Տաք չի։ Դու մեքենայով ես չես։ Այս պայն 18 աստիճան է եւ շատ լավ եղանակ է։ Ինչեւ է, Երևան տեղափոխվենք։ Տեղափոխվենք Երևան։ Այո, հունիսի 24-ից 28-ը Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հուսանք։ Այսօր մինչեւ 26 աստիճան են առաջ կախատեսում։ Տես որ ամառվա եղանակ չի, մինչև 26-ը որտե Տիգրան արդեն պիտի մինչև 30 հասներ։ Ես գոհ եմ։ Արի գնանք փակ ճանապարհների տարածք, ավտոճանապարհների։ Ահա։ Այսպեսի մենք ֆոնում։ Գնացինք։ Տեղեկացնենք հարգելի ռադիոլսողներ, որ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 41 եւ 42-րդ կիլոմետրի հատվածը շարունակում է փակ մնալ բեռնատարների համար եւ շարունակում է միակողմանի երթևեկի լինել մարդատար տրանսպորտային միջոցների համար։ Լարսը բաց է, կարճ ու կոնկրետ, ասենք, որպեսզի իմանան բոլորը։ Օրվա փոխարժեքին անդրադառնանք, ամերիկյան $1 օրվա փոխարժեքն է 386.8, 1 եվրոն 442.6, ռուսական ռուբլին 4.93 է։ Եվ չենք մոռանում կարևորի մասին, վրացական լարին 141.73 է, բրիտանական ֆունտ ստերլինգը 516.54 է, չինական յուանն էլ 53.712 է։ Ես առաջարկում եմ նաև մուտք գործել Զվարթնոց միջազգային օդանավակայանների կայք, անպայման մուտք գործեք Քիչանց, որովհետև շատերն են անհանգստացած պայմանավորված տարբեր չվերթների չեղարկմամբ եւ տարբեր օդային տարածքների փակ լինելու հետ կապված, որը զգալի ազդեցություն է ունենում մարդկանց եւ պլանավորածների եւ տրամադրության վրա։ Եղվեք ամեն լավ լինելու։ In the end, those things just don't last. And it's time I take my rose-colored glasses off. I already know your type, telling me the things I like. Trying to make me yours for life, taking me for a ride. I already know your type, think I play your cards right. Don't you know I could do this dance all night? Ooh, what you doing? Don't know who you think that you're confusing. I'd be like, ooh, it's amusing. You think I'm gonna fall for an illusion?
Ուսեր առավոտից 9:41 րոպե սուրճ ու սրարավոտից միայնում են հանրայինի ուղիղ եթերից յուրաքանչյուր աշխատանքային օր։ Եվ ձեզ ասում ենք բարի լույս, փորձում փոխանցել միայն լավ տրամադրություն, չենք մոռանում սուրճը ձեզնից սերը մեզնից կամ հակառակը, ըստ էության էական տարբերություն չկա, եւ շատերին հուզող հարցին անդրադառնանք, Սվարթնոց միջազգային օդանավակայանների կայք ենք մուտք գործել, որպեսզի հասկանանք ինչ չվերթներ են չեղարկվել կամ ուշացում տրվել եւ ժամանումները ժամանակին են արդյոք թե ոչ։ Այո։ Պարզ է արդեն բոլորիդ, որ Աբու Դաբի ուղղությունը չեղյալ է հայտարարվել, որովհետև ժամանման մասին է խոսքը։ ժամանման մասին, նույնն է, մյուս տարբերակն էլ մեկնումն է չեղյալ հայտարարված օդային տարածքների փակ լինելու Բայց պատճառով։ փոխարենը Դուբայից եկող օդանավ ունենք, ասեմ քեզ, եւ ուշացումով է լինելու 11:25-ի փոխարեն այն կժամանի 14:25-ին։ Ժամանման հետ կապված ասենք, որ եւս մեկ ուշացում ունենք, Հռոմն է, Հռոմի չվերթն է ուշանալու 12:20-ի փոխարեն կժամանի 12:40-ին, ինչ վերաբերում է մեկնումներին, ապա տեղյակ պահենք, որ բնականաբար Աբու Դաբի չվերթը եւս չեղյալ է հայտարարվել, ինքնաթիռը չի եկել, եւ չի էլ գնալու, հետեւաբար ծուտ տրամաբանորեն նաեւ դիտարկենք այդ փաստը։ Մոսկվա ունենք ուշացում։ Մեկնող չվերթը ուշացում է այստեղ ցույց տալիս 10:05-ի փոխարեն կմեկնի 11:50-ին։ Եվս մեկ ուշացում ունենք Դուբայի ուղղությունը, տեղեկացնենք, որ 12:25-ի փոխարեն մեկնելու է 15:25-ին։ Գիտեք, որ այս ուշացումները կոնկրետ այս ուղղություններով արաբական էմիրությունների ուղղությունները պայմանավորված են նրանով, որ ժամանումը եւ մեկնումը նախատեսված 3 ժամի փոխարեն տևում է մոտավորապես 5 ժամ։ Դե իսկ այս պահին բացում ենք օրվա օրացույցը, հիշեցնենք եւս մեկ անգամ, հունիսի 24-ն է օրը երեքշաբթի։ Մենք խցանումներին չենք անդրադառնանք, խցանում է, ոչ ոք չի գողանա, չի տանի իր տեղում է, կամ 6 բալ պիտի լինի, կամ մաքսիմում 7 բալ։ Ես լիահույս եմ, որ այսօր 5 պիտի կտեսնենք քիչ լինի, անց։ գալով գրեթե մեքենա չենք տեսել փոխել։ Հունիսի 24-ն է տարվա 175-րդ օրը, օրվա նորացուցային իրադարձություններից տեղեկանում ենք, որ հենց այսօրը 1935 թվականին բացվել է Երևանի տեխնիկային թատրոնը։ Հրաշալի է ուղղակի, հա, այսպես կարող ենք ասել, նաև տեղեկացնենք 2006 թվականի այսօրը Հայաստանի շախմատի հավաքականը դարձել է Օլիմպիադայի չեմպիոն։ Այո, նաև մի հետաքրքիր փաստ բոլոր նրանց համար, ովքեր սիրում են առեղծվածային լուրեր։ 1947 թվականի հունիսի 24-ին ամերիկացի օդաչու Քենեթ Արնոլդը Վաշինգտոնի մերձակայքում սարերի վրայով թռչելիս օդում տեսել է ինչ 9 տարօրինակ օբյեկտ, նա դրանք անվանել է, նմանեցրել է ափսեների եւ այդտեղից էլ եկավ թռչող ափսե անվանումը, դա 47 թվականից է գալիս այդ անվանման փաստորեն պատմությունը։ Հա, թռչող ափսեները փաստորեն օդաչու Քենեթ Արնոլդի երևակայության արդյունքն են։ 1916-ին դերասանուհի Մերի Փիկֆորդը պայմանագիր ստորագրեց Paramount Pictures-ի հետ, ասա ինչքան 1,40,000 ամերիկյան դոլարով, պատկերացու դեռ 1916-ին։ Եվ ասենք, որ 1934-ի հենց այսօրը Ուկրաինայի մայրաքաղաքը Խարկովից տեղափոխվեց Կիև։ Դա էլ իմանանք։ Ունենք նաև օրվա հայտնի հոբելարներ։ Գիտնական Արտեմ Ալիխանյանի ծննդյան տարեդարձն է այսօր 1908 թվականի այսօրն է ծնվել։ Հայտնի արգենտինացի ֆուտբոլիստ Լիոնել Մեսին է ծնվել այսօր 1987-ին է ծնվել։ Նաև ասենք, որ ամերիկացի ռեժիսոր եւ դերասան, նաև սցենարիստ, պրոդյուսեր, օպերատոր Ռոբերտ Դաունի ավագն է ծնվել, շատերդ նրան սիրում եք հայտնի հոլիվուդյան ֆիլմերից, հա։ Եվս մեկ սպորտի ներկայացուցիչ բրազիլացի ֆուտբոլիստ դարպասապա Դիեգո Ալվեշն է ծնվել այսօր 1985-ին է նա ծնվել։ Եվ այսպես, սիրելի ռադիոլսողներ, տեղեկացանք, թե ովքեր են ծնվել, ինչ իրադարձություններ են տեղի ունեցել պատմության մեջ այսօրը տարբեր թվականներին։ Ես առաջարկում եմ վերցնես քո կախարդական հեռախոսը, ինչ կլսենք հերթական կամ չգիտեմ, երբ ցանկանաս եւ տեսնենք խցանումները։ Դու ասում ես 6 կամ 7, ես ասում եմ 5 բալ։ Տեսնենք, թե ով է ճիշտ։ Կտեսնենք երգը լսելուց հետո։ I'm back from the dead, from the back of my head. Been gone and facing horrors that should never be said. The wrath and the grit from the pit of despair. Been taking every whip and word, I've never been spared. They say tomorrow's never promised, honest. They say that angels are among us. Lock me up in the maze. Turn out the lights. I was born, I was raised for this. Turn out the lights. Lock me up inside.
affirmations, less manifestations, mantras, meditation, throw it all away. All the places I've been, all the blood that I've bled, I've been broken down and beat up, but I still get ahead. All the faceless embraces and the tasteless two faces, killed and resurrected, cause I'll never be dead. They say tomorrow's never promised, honest. Yet they say piranhas are among us. Lock me up in the maze, turn out the lights. I was born, I was raised for this. Turn out the lights. Lock me up inside. Just throw away the key, don't worry about me. I was driving in my car, throwing up my hands, pulling in coast. I can do this with my eyes closed. Turn out the lights. I can do this with my eyes closed. Turn out the lights. I can do this with my eyes closed. And when the day broke, buried in violence, something made my mind up. I will spend these days as an island, alone and far away. Lock me up in the maze. Turn out the lights. I was born, I was raised for this. Turn out the lights. Lock me up inside. Just throw away the key, don't worry about me. I was driving in my car, throwing up my hands, pulling in coast. I could do this with my eyes. The station with the best music. Best music. I love Սուրճ ու սեր առավոտից 9:48 մենք շարունակում ենք սիրով աշխատել ձեզ համար եւ այս պայն ինչպես եւ խոստացել էինք բացում ենք հեռախոսային app-ը եւ տեսնենք թե ինչ իրավիճակ է մայրաքաղաքային փողոցներում 5 բալանի խցանում է այս պայն ցույց տալիս Ծափեր Instagram ծափերքես մենք Այո. ունենք նոր ծափարողներ Լավ են ծափարում Խնդրեմ շատ ճոխեր սա Ես Ասում ասում եմ ճոխ չէ ծափարության բալանոց է լինելու իսկ դու ասում ես 6-ից 7 Թեթև խցանված է սա այտնովան միակողմանի դեպի օպերային թատրոն գնացող հատվածն է տպագրիչներն է խցանված մի փոքր այսպես դարձյալ միակողմանի դե վտանգավոր չէ ինչպես ասում են նաև ես տեսնում Աբովյան իջնողն է հա դե միշտ էլ այսպես չէ Տերյան իջնողն է նաև խցանված Այսօր մենք չէ ֆիքսել ես որ մենք այսօր եկել ենք առանց խնդիրների աշխատանվայր ենք հասել առանց Ամառ է, խցանումների ամառ Եվ է։ դա ուրախացնում է ձեզ ասում ենք բարի լույս հարգելի ռադիոլսողներ եւս մեկ անգամ Էդիկ Բաբուջյան, Դավթյան Արմեն, Վիգեն Եղիազարյան շնորհակալություն մեզ ջերմ ողջունելու համար մեկնաբանությունների դաշտում եք գրել ոչ մի մեկնաբանություն մեր աչքից չի վրիպում եւ մենք շատ երջանիկ ենք որ ունենք ուղիղ կապ ձեզ հետ հիշեցնենք հարգելի ռադիոլսողներ on-line հարթակի միջոցով Facebook-յան հարթակի միջոցով live-ի ներքո կոմենտներում եք գրում մեկնաբանություններ եւ իհարկե 553702 հեռախոսահամարն անփոփոխ է Ողջուն եք նրանց ովքեր արդեն նախաճաշել են կամ նախաճաշում են Կամ կամ չեն նախաճաշում։ պատրաստվում են նախաճաշել կամ չեն Չեն նախաճաշում նախաճաշում։ Հիմա հասկանանք թե դուք ինչպես եք սկսում ձեր առավոտը եւ առհասարակ ինչից եք սկսում առավոտը, սա շատ կարեւոր է, որովհետեւ ասում են առավոտը օրվա այն կարեւոր ժամանակահատվածն է, որը հետո ազդեցություն է ունենալու ամբողջ օրվա վրա։ Նախաճաշում եք արդյոք թե ոչ եւ ինչպիսին է ըստ ձեզ առավոտյան թեթև նախաճաշը Եվ արդյոք պետք է թե ոչ։ Իսկ մենք վայելում ենք Premier այս պայն Firewind խմբի վերև ստեղծագործումն եք լսում խումբն է։ Երկի պրեմիերա մեր եթերում հիմա Ամեն անգամ ես արմանում եմ որ Բաժին հասարենց ինձ իմ լուսավոր Սրտիս երթում է չեմ դավաճանի Մեր սերը երկրային աստիճանի Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը ես ու դու սիրո Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ամուր սեղմիր իմ ձերքը դիեզերքը զգում եմ երկուսով
աշխարհ Բայց գալ միայն մեկն է ինձ համար Որտեղ դու կաս այնտեղ է տունը իմ Սրտիդ կապված երջանկությունը իմ Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը ես ու դու սիրով Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ամուր սեղմիր իմ ձեռքը դիե ձեռքը զգում եմ երկուսով Սիրո ճամփով դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը ես ու դու սիրով Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ամուր սեղմիր իմ ձեռքը դիե ձեռքը զգում եմ երկուսով Սուրճ ու սեր առավոտից։ 9:56 մենք ունենք մի քանի րոպե ժամանակ եւ այդ ընթացքում կհասցնենք շփվել եւ ողջունել մեր սիրելի գործընկեր Մարլենա Հուսեփյանին։ Բարի լույս։ Բարի լույս հարգելի Մարլենա եւ իհարկե սիրով ողջունում ենք, որ կրկին այստեղ մեր տաղավարում Հիմա կբացենք քո խոսափողը, այ կասես հիմա բարի լույս Մարլենա ջան։ Այ հիմա բարի Հիմա լույս։ լսվեց։ Շնորհակալություն խոսափողը տրամադրելու։ Մարլենա, ինչից է սկսում առավոտը։ Կախված նրանից, թե որ առավոտ այսօր առավոտը սկսել եմ Թրամփի հայտարարությունները ընթերցելուց, բոլորը կարծում են ես աշխատանքի եւ պետք է ամենաթարմ տեղեկատվությունը մեր ունկնդիրներին ներկայացնել եւ առավոտյան 5-ին այսօր սկսել եմ Թրամփի գրառումները կարդալուց, որտեղ նա այս անգամ ավետել էր Իրան-իսրայելական պատերազմը ավարտելու մասին, սակայն ցավոք այդ
True Social ցանցում նրա գրառումից ժամեր անց եւ Իրանը եւ Իսրայելը հարվածել են միմյանց։ Չէ, ասել է մի քիչ կարելի է։ Մի 12 ժամ եկը, հետո 24 ժամ հետո նոր կավարտի։ Եվ ասել է 24 ժամ անց դուք ինչ շնորհակալություն կհայտնեք, հուսանք այդպես է լինելու եւ հուսանք, որովհետեւ խաղաղությունը առաջնայինն է ու գլխավորը։ Նա նաև շնորհակալություն հայտնել Իրանին նախապես զգուշացնելու համար ռմբակոծելուց առաջ, բայց կարող էր չէ չհայտնել շնորհակալություն։ Ամենակարևորը որ խաղաղություն լինի եւ ամեն ինչ նորից վերադառնա բնականon հունի, որովհետեւ կարող ենք ասել, որ այսպես ամբողջ աշխարհն էր խառնվել այս պատմությունը։ Շատ են այս պահին մոլորակի վրա ցավոք սրտի դրանից բխող բայց զարգացումներով։ Մենք անդադար խոսում ենք, սովորական մահկանացուներս նշում ենք, որ գլխավորն ու կարևորը խաղաղությունն է եւ յուրաքանչյուր բարի լույսի հետ միմյանց մաղթում ենք խաղաղություն, մենք որ շատ լավ գիտենք խաղաղությունը որքան կարևոր է առհասարակ։ Գանք մեր անելիքներին։ Ասա խնդրեմ ինչպիսին է ըստ քեզ առավոտյան նախաճաշը, որը դու պատրաստում ես քո Եվ արդյոք ունես նախաճաշը։ Ինձ համար առավոտյան նախաճաշը դա սուրճն է։ Սև դառը սուրճն է, ես արթնանում եմ սուրճով, սակայն գերադասում եմ ունենալ առողջ նախաճաշ, որը հիմնականում սպիտակուցային սնունդից բաղկացած կլինի, հավկիթ, կաթնաշոր եւ միրգ բանջարեղեն, որը դու առավոտյան հասցնում ես այդքան ես արդեն նշեցի, ինձ համար առավոտյան դա դառը սուրճն է նախաճաշը։ Եթե կա ժամանակ եւ արդեն կարելի ասել երկրորդ նախաճաշը դա ավելի օգտակար սնունդն է, քան սև սուրճը։ Պետք է հարցնել կարևոր բան, որ միրգը ճիշտ է ուտել առավոտյան։ Պետք է հարցնել, չէ՞ կպայթեմ։ Ասա։ Եղել է որ սուրճը բերեն հենց անջասեն։ Անկողին։ Այո։ Իհարկե։ Առանց դրա հնարավոր չէ։ Պատրաստել թե ամուսինը։ Տարբեր։ Եվ այնպես, այո։ Օրինակ ես դա շատ կարևոր է։ Եվ ես, եւ կինս, եւ շատ հաճելի։ Ես երջանիկ մարդկանցից եմ, որովհետեւ նաեւ աշխատավայրում հաճախ այնպես լինում, որ Տիգրանը Հարությունյան որոշում է, որ մենք այսօր պիտի վայելենք օրինակ իր պատրաստած համեղագույն սուրճը։ Տղամարդիկ դե համեղ են պատրաստում, թե սուրճ, ինձ համար ճիշտ ասած առավոտյան սուրճը ամառային, դա բացօթյա սուրճն է։ Այս պահին ունեմ այդ հնարավորությունը եւ փորձում եմ տան բակում խոտերի մեջ վայելել սուրճը։ Եթե աշխատանքի չես։ Եթե աշխատանքի չեմ, եթե աշխատանքի եմ, Թրամփի թվիթերն եմ կարդում։ Կեցես, հարուստ մարդ ես այդ առումով։ Կարող եք հիմա թողնել ու եթերը գնալ ռադիոտան, բակ եւ բոլորս բացօթյա խոտերի մեջ նստել ու շատ լավ միտք է։ Արի պայմանավորվենք, եթերից հետո սուրճերը վերցնենք եւ գնանք բակ։ Պայմանավորվենք։ Վերկաց եւ խմիչ սուրճ, օրվա նշանաբանը։ Ուղենք ժամացույցները եւ բարի եթեր Մարլենային։ Շնորհակալություն։ Լուրեր հանրային ռադիոյի եթերում։ Խոսում է Երևանը, ժամը 10-ն է, բարև ձեզ հանրային ռադիոյի ուղիղ եթերում ժամի լուրերն է ներկայացնում ռադիո լուրը, խոսափողի մոտ Մարլենա Հովսեփյանն է։ Թրամփի հայտարարած հրադադարի ուժի մեջ մտնելուց առաջ Իրանն ու Իսրայելը հարվածել են իրար։ Իսրայելական 9-րդ ալիքը հայտնում է, որ վերջին ժամերին Իրանը Իսրայելի ուղղությամբ արձակել է 12 հրթիռ, դրանցից մեկն ընկել է Բեեր Շավեի 7 հարկանի շենքի վրա։ Ըստ 12-րդ ալիքի զոհվել է 3 մարդ։ Մինչև այդ Իսրայելն էլ լայնածավալ գրոհ էր ձեռնարկել Իրանի դեմ։ Իրանը եւ Իսրայելը հակամարտությունում առաջիկա ժամերին կհաստատեն կրակի լիակատար դադարեցման ռեժիմ։ Truth սոցիալական ցանցում գրառումը գիշերը արել էր Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Իսրայելն ու Իրանը այս պահից սկսած կավարտեն իրենց ընթացիկ գործողությունները, իսկ 24 ժամ հետո աշխարհը կողջունի 12-օրյա պատերազմի պաշտոնական ավարտը գիշերը գրել էր Թրամփը։ Նրա ձևակերպմամբ սա պատերազմ է, որը կարող էր ձգվել տարիներով, ոչնչացնել ամբողջ մերձավոր արևելքը, բայց դա տեղի չի ունենա։ Աստված օրհնի Իսրայելը, Աստված օրհնի Իրանը, մերձավոր արևելքը, Միացյալ Նահանգները եւ ամբողջ աշխարհը, գրել է Թրամփը։ Այս պահին հրադադարի կամ ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ համաձայնություն չկա, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին, արձագանքելով Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարությանը։ Ինչպես Իրանը բազմիցս հստակեցրել է, Իսրայելն է այս պատերազմը սկսել Իրանի դեմ եւ ոչ թե հակառակը, եթե Իսրայելի ռեժիմը դադարեցնի իր անօրինական ագրեսիան, Իրանի ժողովրդի դեմ ոչ ուշ, քան Թեհրանի ժամանակով ժամը 4-ին։ Մենք մտադրություն չունենք շարունակել մեր պատասխանը դրանից հետո, գրել է Արաղչին։
Իսլամական համագործակցության կազմակերպության կողմից ընդունված Հայաստանի տարածքից բռնի կերպով եւ արտաքսված ադրբեջանցիների վերադարձի մասին բանաձևը արտացոլում է պատմական փաստերը եւ հիմնված է միջազգային իրավունքի եւ արդարության սկզբունքների վրա։ Սա մեջբերում է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այհան Հաջիզադեի հայտարարությունից։ Նա մեկնաբանել է Հայաստանի դիվանագիտական գերատեսչության երեկվա հայտարարությունը։ Հայաստանի արտգործնախարարությունը երեկ հայտարարել էր, որ խորապես հիասթափված է Իսլամական համագործակցության կազմակերպության նախարարական վերջին համաժողովի շրջանակում ընդունված Ստամբուլի հռչակագրում եւ Ադրբեջանի նախաձեռնությամբ ներկայացված բանաձևերում տեղ գտած խեղաթյուրված եւ ծայրահեղ միակողմանի ձևակերպումների համար։ Չնայած Հայաստանի պնդումներին, հայաստանաբնակ ադրբեջանցիների արտաքսումը կամավոր չէր, այլ ուղեկցվում էր բռնություններով, ահաբեկմամբ եւ մարդու իրավունքների կոպիտ խախտումներով, պնդել է Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչը։ Լարսում իրավիճակի մասին էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն ու ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանը երեկ մեկնել են Թբիլիսի, որտեղ հանդիպել են Վրաստանի առաջին փոխվարչապետ, էկոնոմիկայի եւ կայուն զարգացման նախարար Լևան Դավիթաշվիլիի, գյուղատնտեսության եւ շրջակա միջավայրի նախարար Դավիթ Զորգուրաշվիլի, ինչպես նաեւ պետական եկամուտների ծառայության ղեկավարի հետ։ Պապոյանը Facebook-յան էջում տեղեկացրել է, որ վրացական կողմի հետ բանակցությունների արդյունքում պայմանավորվածություն է ձեռք բերվել Գեզի մաքսային տերմինալից այսօր բաց թողնել հայկական կոնյակով բեռնված 55 բեռնատար ավտոմեքենա, հայտնել է էկոնոմիկայի նախարարը եւ փոխանցել եւս 72 մեքենա բաց կթողնվի առաջիկա 7 օրվա ընթացքում, իսկ դրան կհաջորդի լրացուցիչ 24 մեքենայի բաց թողում։ Հիշեցնենք, վերջին օրերին հայկական բեռնատարները մնացել էին Լարսի անցակետում։ Վարչապետը երեկ ընդունել է Վրաստանի ներքին գործերի նախարար Գելա Գելաձեին։ Փաշինյանը հույս է հայտնել, որ նոր նախարարի պաշտոնավարման ընթացքում երկու երկրների իրավապահ մարմինները գործակցությունը առավել ակտիվ եւ արդյունավետ կդարձնեն։ Գելաձեն Փաշինյանին է փոխանցել Վրաստանի վարչապետի ջերմ ողջույնները, ընդգծելով երկու երկրների միջև դարավոր գործակցությունը ի նպաստ տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ապահովման։ Եվ վերջին լուրը 2025 թվականի ամառային զորակոչի մեկնարկի կապակցությամբ Պաշտպանության նախարարը երեկ այցելել է կենտրոնական հավաքակայան։ Զորակոչը մեկնարկել է հունիսի 23-ին եւ ավարտվելու է հուլիսի 31-ին։ Պապիկյանը շրջել է հավաքակայանում, տեղում ծանոթացել զորակոչային հանձնաժողովի աշխատանքներին, զրուցել է զորակոչիկների հետ, մաղթելով նրանց բարի ու անվտանգ ծառայություն։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին ներկայացվել են զորակոչին նախորդած լայնածավալ աշխատանքները, զինակոչիկների բժշկական հետազոտության կազմակերպման ընթացքը։ Օրվա լրահոսից այս եթերաժամի համար նախատեսել էինք այսքանը, խոսափողի մոտ Մարլենա Հովսեփյանն էր, մինչև ժամը 11-ը։ Սուրճ ու սեր առավոտից։
Սուրճ ու սեր առավոտից։ Մենք վերադարձանք Հանրայինի ուղիղ եթեր 10:08 րոպե, ողջունում ենք նրանց, ովքեր օրը սկսում են Հանրային ռադիոյի հետ։ Այո, ողջունում ենք եւ եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս հարգելի ռադիոլսողներ։ Իզուր չէր, որ ծրագրի հենց առաջին հատվածից խոսում էինք, թե ինչից եք սկսում ձեր առավոտը եւ առհասարակ որն է ձեր ամենասիրելի նախաճաշը։ Հենց այնպես չէր այս թեման արծարծվում, որովհետեւ մենք միասին կփորձենք հասկանալ, թե ինչպիսին պիտի լինի առավոտյան նախաճաշը եւ ինչպես կարելի է շատ արագ հեշտ ստանալ առավոտյան նախաճաշի տարբերակներ։ Դրա համար մենք այստեղ ենք հրավիրել շեֆ խոհարար Սարգիս Նիկողոսյանին եւ սիրով ասում ենք բարի լույս։ Բարի լույս, շեֆ։ Բարև ձեզ։ Դուք նախաճաշում եք։ Երբեմն այո, երբեմն ոչ։ Իսկ երբեմն ինչ տոկոսայնությամբ ենք դիտարկում այոն եւ ոչը։ Մոտավոր ամսվա մեջ երևի 5 անգամ։ Ես շատ քիչ, այո, շատ քիչ եմ նախաճաշում։ Ինչն է խնդիրը, շտապում եք ժամանակի սուղությունն է, թե կոշկակարի կոշիկը միշտ ծակ է։ Այ կոշկակարի կոշիկը միշտ ծակ է, հավանաբար ես ավելի շատ փորձում եմ նախապատրաստել մարդկանց նախաճաշի, ոնց որ քան ինքս նախապատրաստեմ։ Այսինքն ստացվում է այսպես, որ դու նախաճաշը պատրաստում ես ուրիշների համար եւ չես հասցնում սեփական նախաճաշն ունենալ, այդպես մի արեք, հարգելի ռադիոլսողներ, դա լավ չի, վերջո պիտի նախաճաշել, չէ՞, սա շատ կարևոր է։ Այո, բայց քանի որ լավ խոսք է, կոշկակարը կոշիկ չունի, մենք ոնց որ ամեն ինչ անում ենք հենց մարդկանց համար ու շատ վաղ առավոտյան է պետք դա սկսել, Քանիսից։ որպեսզի օրինակ 6:30 7-ից նախապատրաստվել նրան, որ մարդիկ 8-ին գոնե նախաճաշել։ Նախկինում Երևանում կան վայրեր, որտեղ կարելի է վաղ առավոտյան։ Այո, կան, շատ ունենք, իհարկե մի քիչ ցավալի է, մեր հայերը քիչ են օգտվում, հիմնական տուրիստներն են օգտվում, խորհուրդ կտամ նաև մեր բոլոր ռադիոլսողներին եւ հայերին։ Մենք սիրում ենք տանը երևի նախաճաշել։ Ժամանակին, երբ ուզում էիր առավոտյան շուտ գնալ սրճարան, այդ խնդրի առաջ էիր կանգնում, գրեթե բոլոր սրճարանները փակ էին եւ գրեթե եթե նույնիսկ բաց էր, ապա չէին սպասարկում եւ չկար նախաճաշ։ Հիմա փաստորեն զբոսաշրջիկները իրավիճակ են փոխել։ Այո, շատ մեծ իրավիճակ են փոխել։ Դա լավ է թե վատ։ Ինձ թվում է շատ լավ է, անգամ ունենք բավականին շատ մեծ քանակի արդեն իսկ հիմնարկներ, ովքեր բացում են վաղ առավոտյան։ Դա կենտրոնն է, թե Կասկադի տարածքն է, որ հատվածն է։ Անուն մի նշեք։ Փոքր կենտրոն, չէ, անուն։ Ես մի անգամ այդ փաստաթղթեր պետք է հանձնեի, ես վաղ առավոտյան գնացի ասա, հետո պետք է սպասեի։ Եվ փնտրում էի երկար ժամանակ միտեղ, որտեղ կարելի է պարզապես մեկ գավաթ սուրճ խմել, ինչ որ մի բան առավոտյանը համտեսել ու փակ էր։ Ամեն օր։ Ուղղակի կարող են փողոցների անուններ նշել, եթե փնտրողներ կան, կարող են այդ փողոցներով անցնել, օրինակ ունենք Արամի փողոց, Պուշկինի փողոց, Փարպեցի փողոց, Սարյան փողոցի վրա շատ քիչ է դեռ Աբովյան փողոց, Կասկադ, դեպի Սախարովի կողմ ոչինչ չկա այդ կողմերում։ Այդ ինչի՞ է դա Սախարով Աբովյան, քիչ է երեկոյա ժամերին, այո։ Այստեղ հետաքրքիր մի բան հիշեցի, կանայք տանը ունտես պատրաստելիս անպայման ընթացքում համտեսում են, ու այնպես է ստացվում, որ պատրաստման ընթացքում կշտանում են, հետո ստացվում է, որ ճաշին արդեն ախորժակ չունեն։ Կարող է ձեր նախաճաշը, որ չկա, պայմանավորված է նաև նմանատիպ սովորույթով։ Նմանատիպ սովորույթ էլ ունենք, այո, խոհարանները պարտադիր բոլորը համտեսում են, այո, ինչը որ պատրաստվում է հիմնական հաճախորդների համար, նախքան հաճախորդին ուղարկելը, ուտեստը փորձում ենք, նոր մեջից է տես հոп անպայման, որովհետեւ որ իմանանք ինչ եք, չէ։ Ես զարմացել եմ, ասում մարդը պատրաստում է, ոնց չի գայթակղում, ինչպես չի կարող համտեսել, հա, բայց օրվա ընթացքում քան այդպեսի այսպես ապսեք վարկում։ Դրա համար հիմնականում մեր խոհարանները լավ։ Դրա համար էլ ուրիշ բան չեք ուտում, այդ մի գթալը փորձելուց արդեն ամբողջ այսպես խնդիրը լուծվում է։ Նախաճաշը ավելի քիչ է լինում փորձելու, որովհետեւ բաղադրիչները լինում են առանձին, օրինակ հավկիթա, տապակված կամ խաշած կամ փոշտարած վիճակում, կրեմ պանիրը, հացի կտորները, հիմնական փորձելու բաներ նախաճաշի մեջ շատ քիչ են լինում։ Դրա համար էլ սոված եք մնում առավոտյան։ Դրա համար մեծ մասը աշխատում է ցերեկը եւ երեկոյան, որպեսզի փորձելու լավ էսպես տարբերակներ լինեն։ Սարգիս, քեզ համար ամենաարդյունավետ եւ ամենաարագ պատրաստվող նախաճաշը որն է որպես շեֆ խոհարար։ Ամենաարդյունավետ եւ արագը միանշանակ օմլետը։ Ծված է, այդպես էլ գիտեի։ Եթե ամենաարագն է կայո շեշտում։ Բայց արհեստական բանականությունը ունակ առաջարկում է յոգուրտ եւ մրգեր, շատ արագ։ Ավոկադո հացով հարց է արդյոք այո, տարբերակ է, որ նաեւ կարող ենք մրգեր եւ յոգուրտ, մի քիչ իհարկե մշակված վիճակով, կարելի է մեղրով ուտել կամ այլ խնձոր գումարած ընկույզներ։ Այո, շատ լավ է խնձոր ընկույզները, խնձորի հետ կարող ենք համադրել գետնանուշի պաստա, օրինակ,
առաջարկում են նրա համար, որովհետև վիտամինները եթե չուտենք ինչ-որ յուղերով, նրանք չեն յուղալուծվի մեր օրգանիզմում։ Ոնց կարելի է հացով ավոկադո ուտել։ Վայ, շատ հնարավոր է, շատ համեղ է։ Այո, շատ համեղ է։ Դե չասես դու տանը հաց ու ավոկադո ես։ Տանը ոչ, բայց դրսում միշտ արտադրված։ Մի քիչ իհարկե էլի համեմված, օրինակ առանց կիտրոն, առանց լայմ կամ առանց ձիթապտղի ձեթի մի քիչ աղքատ է ստացվում, բայց շատ համեղ եւ շատ առողջարար։ Բայց չմոռանանք նաեւ ավոկադոյի արժեքը, դա էլ։ Հիմա բավականին հասանելի է, այո։ Այսօր բայց ուրիշի հաշվին դա էլ ասա։ Չէ, ինչու ուրիշի հաշվին, ես այնքան կամ որ կարող եմ իմ հաշվին էլ ուտել։ Շատ կներեք։ Ուղղակի այս տարիներում հիմա մենք որ ապրում ենք ներկայիս պահերին, ասեմ որ շատ թե սուպերֆուդեր եւ թե առողջ տեսակի մթերքներ ավելի հասանելի են դարձել շուկայում, քան օրինակ 2-3 տարի առաջ է նույնիսկ ավոկադոն ներկա պահին 2-3 անգամ ավելի ցածրագին է ու իրոք կարելի է տանը վերցնել, անգամ գոնե կես ավոկադո եթե առավոտյան մի հոգին ուտի, իրոք ամեն ինչով կլինի շատ առողջ, երիտասարդ, հիվանդություններ չունենա, քաշի խնդիր չունենա, այո։ Համոզեցի, կարող եք միասին նաև մի անգամ փորձել ու կտեսնեք, որ շատ կհավանեք եւ կսիրեք։ Հատկապես որ Սարգիս ես բախտ եմ ունեցել համտեսել քո պատրաստած ուտեստները մեկը մեկից հիանալի էին ուղակի եւ կարող եմ ասել, որ Հայաստանում եթե դիտարկենք շեֆ խոհարարների, ապա քո պատրաստածը ինձ համար առանձնահատուկ է։ Ինչպես ամտեսել։ Ես հնարավորություններ ունեմ, այո։ Տանը գիտեն այդ մասին։ Այո, միանշանակ ամբողջ աշխարհը գիտի դրա մասին, որովհետև Instagram-յան սթորիներն էլ էին խոսում դրա մասին։ Դու թափանցիկ ես համտեսել ամեն ինչ։ Աստված իմ այսօր Տիգրան տարօրինակ տրամադրություն։ Ինչ կասեք սմուզիի մասին առավոտյան նախաճաշ որպես։ Շատ նայած ինչ սմուզի ենք պատրաստում, օրինակ սմուզիների մեջից եթե նախաճաշի համար ենք վերցնում, ցանկալի կլինի կանանչիներով ընտրեն, օրինակ գանգրակաղամբով պատրաստված սմուզիներ։ Իրոք է գանգրակաղամբը դա այ արհեստական բանականության է հարցը։ Գանգրակաղամբ խնձորով սմուզիներ շատ առողջարար, իհարկե նորից կտերով, պարտադիր մի քիչ ավելացնում ենք դդմի, կորիզ կամ քեշ հնդկական պոպոկ։ Ինչ համեղ բաներ եք ասում։ Բանան, մոշ, հապալաս առաջարկում է արհեստական։ Այո, նորից լավա պրոտեին սմուզի է դառնում, մի քիչ ես հետը կավելացնեի նաև գետնանուշ, էլի թերանում է, էլի։ Աբոին ասա, որ թող գնա մեր հյուրի մոտ դասընթացների։ Կա նաև չիա եւ կտավաթի սերմ։ Կզարմանայի, որ դրանք չլինեն։ Ինքը ավելի ժելեանման մասա ստացվել, ավելի յոգուրտային մասա ստացվելու։ Նույն հայերեն ուղղակի բառը չի ստացվում, չիա պուդինգ է կոչվում։ Նույն հաջողությամբ այո կարող է չիան դառնալ յոգուրտին փոխարինիչ վեգանների համար հիմնական ուղղակի մի թեթև թրջում ենք իրանք հաղթություն ենք տալի բնական շաքարներով եւ էլի մրգերով հատապտուղներով զարդարում ենք եւ չենք մոռանում որ առավոտյան նախաճաշի մեջ նաեւ շատ համապատասխան այսպես տեղավորվում են ալադիները, վաֆլիները, հատուկ վաֆլի ապարատով պատրաստված է անգամ բանջարեղենից կարող են վաֆլիները պատրաստել լուրջ այո դե ով կարտնանա իսկ ինձ այդ գաղտնիքները եթերից հետո ես գաղտնիքը կբացես բանջարեղենային վաֆլի որովհետեւ ուզում եմ փորձարկել ես պատրաստում եմ Դու կերել ես մեր տանը այդ վաֆլին, Տիգրան ջան։ Տակ պիտի ուտես այդ վաֆլին, մի քիչ որ մնում է, սառում է, արդեն տեսքնել են չի, համնել է ինչի, ճիշտ եմ, չէ։ Թարմ, մանավանդ եթե բանջարեղենով լինի, հրաշալի այո, ուղղակի։ պետք է շատ թարմ լինի։ Մենք խոսում ենք շատ համեղ թեմաներից, բայց առավոտից մեր ստամոքսը ընդունել է միայն սուրճ եւ քո բերած մի քանի շոկոլադը։ Այստեղ ուզում եմ եւս մեկ հարց տալ, որ երկրի նախաճաշն է, որ զարմացրել է քեզ եւ դու փորձել ես նաեւ կիրառել այստեղ ինչ որ ինգրեդիենտներ կամ տարբերակներ։ Հիմնական նայեք, նախաճաշը ինքստինքյան ավելի པարզ ուտեստներ են ու իմ համար ավելի հետաքրքիր ու թեթև նախաճաշ անում են ֆրանսիացիները, իտալացիները այդքան ոչ, այո, իրենք ավելի թեթև պրակտիկ, ես ավելի սիրում եմ թեթևի կողմն եմ, քան ծանր իհարկե ավելի ճիշտ է հակառակ կողմից, որովհետև ասում են ինչքան նախաճաշը, այո, ավելի շատ քանակով ու ավելի շատ վիտամիններով հարուստ նախաճաշ պետք է անենք առավոտյան, որպեսզի ամբողջ օրվա էներգիան ունենանք, այո։ Եվ ցանկալի է շատ առողջ եւ թարմ մթերքներից։ Բայց կան նաև հակառակ տարբերակը։ Ինչքան շատ ես ուտում առավոտյան նախաճաշին, այնքան հետո շուտ ես սովածանում։ Դե նայած։ Մի քիչ
Այդքան էլ չէ։ Օրինակ հատկապես 3 ժամ հետո նորից ուզում ես։ Նայր Տիգրան, հատկապես երբ գնում ես այլ երկիր եւ նախաճաշը մտած է, այսպես ասած հյուրանոցային ծախսիտ մեջ, գնում ես մի լավ ուտում ես եւ ամբողջ օրը քեզ պահում է մինչեւ երեկոյան։ 3-4 ժամ հետո նորից աչքդ տեսնում նորից ուզում ես ուտել։ Նայածով Ես կարողանում եմ երեկոյան մեկել։ Ինձ թվում է ինչքան տան ենք անել ուտել։ Ուտելու եք համեղ ուտեստները երբեք շատ չեն լինում, չէ՞։ Միշտ ազդում է շատ դրական։ Դե եթե ծովափնյա ենք, այո, բնականաբար 3 անգամյա, բայց այդուհանդերձ կարող ենք մի քիչ մեզ նեղություն տալ ի վերջո։ Հայերը ավելի շատ ծվածեղի կողմնակից են նախաճաշի տեսանկյունից։ Հայերը ուղղակի sense շատ տարբերվող քանակական տարբերություններ կա, ունենք շատ քանակի հայեր, որ հենց ուզում են տիպիկ հայկական sense թեթև այդպես նախաճաշեր ուտեն, որը տենց բաղկացած օմլետներից կամ ուղղակի գոնե յոգուրտներից կամ հավաքովի նախաճաշեր, որ ոչ մի բան արված չի։ Ուղղակի որ կարող ենք տանել, էլի հավաքել դա, բայց եթե դրսից գալիս են օրինակ տուրիստներ, իրենք ավելի ձգտում են հավաքած նախաճաշերի, մեկ էլ մի քիչ մասաներ, որ հայկական մոտիվներով են փնտրում ինչ-որ նախաճաշեր ուտել։ Իսկ մենք ունենք այ բուն հայկական մոտիվներով նախաճաշ։ Շատ հարուստ չի, փորձում ենք հարստացենք, բայց ունենք, այո։ Մեր համադական հաց ու պանիրի մասին չխոսեցինք։ Լավաշ ամենակարևորը, այո, անպայման ասեմ, անսովոր բան կարող է թվա, որ ոչխարի պանիրը պարտադիր ներառված է լինում այդ նախաճաշերի մեջ։ Այո, կարևոր բան։ Շատ քաղցր չայով, ոչխարի պաներով, մեղրով կամ ջեմով, շատ համեղ, հետաքրքիր։ Իսկ եղել է, որ զբոսաշրջիկները կան ու տարօրինակ բան ուզեն նախաճաշին, օրինակ, թեյ կաթով։ Այո, լինում է։ Անգամ ունենք մենյուներում էլ ենք ունենում, այո, կաթով թեյ։ Լավ, դա ուղղակի օրինակ էր, բայց տարօրինակ բաներ լինում ուղղակի թեյ կաթ մեջն էլ ձուկ։ Չէ, դες չի եղել, որ ձուկոզեն, բայց ասեմ, որ կան աշխարհում խմիչքներ, որ հենց ողջ ձկան հետ են կուլ տալիս, այո, խմում են, այո, չինական խմիչքներ ունենք, որ Եվ ոչ միայն ձկան հետ, այլև այնտեղ Ես գիտեմ, որ տարբեր երկրներում առավոտյան նախաճաշի մեջ, երբ շվեդական սեղան է եւ դու ունես ընտրության հնարավորություն, հաճախ ենք տեսնում ձկնատեսակներ եւ սուշիներ առավոտյան։ Արդյոք դա ճիշտ է։ Ես իմ կարծիքով մասնագիտական այդքան էլ ճիշտ չէ, որովհետև օրգանիզմը տրավմայի է ենթարկվում անավանդ չմշակված։ Իհարկե առավոտյան որ օգտագործում ենք աղադրված սաղմոն կամ այլ պրոդուկտներ, որոնք քիչ եփված կամ աղադրված են, բայց սուշին այլ է, մի քիչ ավելի տարբերվում է դրանից, որովհետև այո, հում սաղմոն են օգտագործում հիմնական։ Եթե կօգտագործվի օրինակ աղադրված վիճակում գոնե ձուկը կամ քիչ ապախտած, եթե հաճելի կլինի էլի մարդկանց, որ գոնե մի քիչ խուսափենք միկրոբներից, որ բանավատ առավոտյան մեր օրգանիզմը ավելի բաց է։ Այո, ցանկալի է արթնանալուց խմենք ջուր, շատ կարևոր է, այո, նոր հետո, կես ժամ հետո նոր նախաճաշենք։ Ջուրը ստամոքսն ենք մաքրում նախապես։ Նախ մեր ստամոքսը պատրաստ չէ միանգամից ընդունել ուտելիք։ Պատերը խոնավեցնում ենք, նախապատրաստում ենք եւ ուտելիքը գալիս է։ Ես գիտեի, որ մի քիչ կարակ ես ուտում, որ պատերը ճյուղոտես, որ հետո ալկոհոլ խմես ու միանգամից չխփի գլխի։ Հա, այդ ոնց որ Այո, չգիտեի։ Նախաճաշին ինչ ալկոհոլ։ Դուք մի ասա, շատ են լինում դեպքեր, որ նախաճաշին, բայց իրոք ճիշտ է այդ մեթոդը։ Ես չեմ կիրառել, բայց աշխատում է։ Բայց օրինակ նախաճաշին եղել է, որ ալկոհոլ ուզեն։ Այո, ունենք իտալացիները, այո, իտալացիները մեր հայերի մեջ չկան, բայց իտալացիները 7-ից հետո իրանց մտահոգակի սովորական իսկ թվում է ջրի փոխարեն պրոսեկո են։ Իրենք կարող են չնախաճաշել, վերցնել 1 գավաթ գինի եւ ժամերով այդպես նստել իրենց համար ու զրուցել։ Այո, ինչ վատ է, որ շատ լավ բայց իրենք նախաճաշի հետ նաև կարող են ուղղակի ռոզե վերցնել կամ սպիտակ գինի եւ ինչ վատ կլիներ, որ մեր 1 բաժակ սուրճի փոխարեն հիմա լիներ 1 բաժակ գինի։ Ավելի ուրախ կլիներ հետո ռադիոլսողներին կհարցնես եւ կասեն ավելի ուրախ կլիներ հեռացեք ձեր գավաթներով եթե գալիս են ձեզ մոտ եւ հատուկ կանչում են շեֆ խոհարարին մենք գիտենք նաեւ այդպիսի տարբերակներ շատ են լինում դեպքեր երբ այնքան համեղ է որ կանչում են հատուկ շնորհակալություն հայտնելու դա ինձ թվում է կոմպլիմենտ է շեֆ խոհարարի համար այո խոհարարը շատ ինձ թվում է մեր հենց աշխատանքի մեջ ամենակարևոր գործոնը որ մեր աշխատանքը գնահատվի ու ամեն խոհարար երբ որ ջերոցի տակ փեջերի դիմաց կանգնած աշխատանք է տանում
ու ինչ որ մի հատ թեթև սրահից կոմպլիմենտ է գալիս կամ ասում են ասել են այս բանը շատ համեղ է կամ այս բանը այսպես այնպես դուք ուղղակի չեք պատկերացնում այդ բանի խոհանոցում ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Բոնուս եք պատրաստում, ասեք եւս մեկ բոնուս քեզ համար։ Մենակ հենց որպես շեֆ խոհարար չէ, այլ որպես խոհարարներ էլ, որովհետեւ շատ խոհարարներ աշխատում են ինձ հետ ու իրանք էլ շատ այդ ուղղակի պուճուր կոմպլիմենտից շատ լավ են զգում ու ավելի լավ են սկսում ոգևորվում են, հա, կուզենամ ուղղակի քանի որ հնարավորություն եմ, ասեմ որ կարելի է այո գնահատել եւ շատ շուշուտ խոհարարներին, թե այո աշխատակիցներին, ովքեր սպասարկում են մարդկանց։ Դա թեյավճարը փոխարինում է։ Դե թեյավճարը երկրորդական է դեռ անպայման, այո, որովհետեւ լավ խոսքերը ինձ թվում է ավելի կարեւոր են, քան ինչ-որ բայց դա չի նշանակում որ թեյավճար պիտի չթողնեք, էլի, դա կարեւոր բան է։ Դե արդեն մարդկանց դա կոռուպցիա է արդեն։ Չէ, դե ամբողջ աշխարհում է ընդունված թեյավճարը ու լավ բան է։ Բայց շատ կարեւոր է, ասեմ անգամ մի փոքր շնորհակալությունը շատ մեծ բան է փոխում մարդկանց մեջ, շատ մեծ, որովհետեւ մի քիչ մարդկանց մեջ այդ շնորհակալական վիճակը շատ քիչ է լինում։ Վայ չէ, ես միշտ արտահայտվում եմ, երբ գնում եմ ու շատ համեղ եմ պատրաստում։ Անգամ ես էլ որ մասնագետ եմ գործի, բայց ուր էլ գնամ, անգամ եթե դուր չգա ինձ, ասում եք շնորհակալություն։ Անպայման, պարտադիր, բայց ասում եմ նաև բացասական կողմերը, այո, որպես բարի կամքի դրսևորում, եթե կարող այդտեղ խոհարարը նեղանում է, ասում է էլ չգաս հաջորդ անգամ։ Չէ, դե այդպես չէ։ Չէ, նայեք, օրինակ ինձ շատ անգամներ եղել է, որ դժգոհություններ հայտնել են, բոլորս կատարյալ չենք կարող։ Եվ ամեն մեկի քիմքը տարբեր է։ Ուղղակի ինձ ես ավելի ուրախ եմ լինում, երբ որ իմ հյուրը հաճախորդը ինձ կանչում ասում է, այս ինչ բանը զգացել եմ, ասես մի քիչ փոխվել է կամ մեկի արտահայտություն ենք լսում, ասում են կարող է ձեր շեֆ խոհարարը փոխվել է։ Այդ ամենավատ բանն է, չէ։ Այդ միանգամից ես զգում եմ, որ խոհանոցը թերացել է ուրեմն, որովհետեւ եթե ինչ-որ բանը դնում ենք, պետք է այսպես լինի, հա, մի քիչ շեղվում են, ուրեմն մի բան թերացել է։ Բայց այդ շատ լավ է, ասեմ, որ մենք դրանով զարգանում ենք, մեր Հայաստանում սպասարկման ոլորտն է զարգանում։ Արդարության համար նշենք, որ Հայաստանի սպասարկման ոլորտը բավականին լավ վիճակում է, շատ լավ, հաշվի առնելով տարբեր ուրիշ երկրների։ Ես ոլորտում լինելով շատ տեղեր հանգստանալուց հետո, իրոք մեր ոլորտի սպասարկումը շատ բարձր level-ի վրա, քան ասենք այդ համատեքստում ես մեկ հարց ունեմ, վերջերս ես մասնակցում եմ խոհարարական միջազգային մրցույթի եւ տեսա ինչպես այսպես դրսից եկած խոհարարները պարտադրում էին հայ խոհարարներին նախ պարտադիր աշխատել ձեռնոցով եւ երկրորդ ուտեստը մատուցելիս պետք է պարտադիր անձեռոցիկով բռնել ափսեն եւ ափսեն պետք է լինի տաք վիճակում։ Այո, այդ ամեն ինչը օգտագործում ենք նաև մենք, այո, արվում է, ափսեները հատուկ ունեն տաք զոնաներ, որտեղ լամպերով տաքացվում են, ուտեստներ կան, որոնք պետք է տաք ափսեներով գնան, որ չսառեն, հա, շուտ։ Ուտեստներ կան, որ ոչ։ Եվ պարտադիր անձեռոցիկով պետք է բռնել ափսեն։ Այո, դա մատնահետքը չմնալու համար է, մենք ունենք նաև առանձին խտանյութեր պատրաստած, որ նաև նախքան դա մենք սփռումել ենք, այո։ Ախտահանիչ բան է։ Ինքը այո, սոդայով քացախով պատրաստված։ Չէ, սննդարար է, այո։ Ռախշա չի կարելի, բակերեստերի վրա։ Ընդհանրապես ռախշայով սպասք չի կարելի լվանալ։ Որտեղից որ ուտում ենք, մակերեսներից բոլորն է։ Մարդիկ շատ են, չէ, շատ լավ։ Իրոք խոսքա թեմա է, որտեղ մարդիկ շատ են տանը հենց կացայի մեջ ռախշավ լվանում, բայց դա չի կարելի։ Բոլորը իմանան Նաև սա էլ հնարավորություն կա այսպես բան ասեմ, անգամ շատ տեղ էլ լսել եմ, որ ասում են ժավել կամ դամեստոզ ենք ավելացնում ամանների հեղուկների մեջ։ Դուք ձեզ եք թունավորում, դուք հասկանում եք, որ դա քիմիա է։ Ինչը որ մենք ինչից որ մենք օգտվում ենք, ուտում ենք եւ գնում է մեր բերան կամ օրգանիզմ։ Բայց հարմար է ձեռնոցներով աշխատել։ Նայեք, ձեռնոցներով աշխատելը պարտադիր չէ, դա միջազգային նորմատիվների մեջ է կա անգամ որովհետև մեկը համեմունքի հետ կապված մսի հետ աշխատելիս պետք է աշխատենք ձեռնոցով կան բաղադրիչներ, որոնք պարտադիր են խուսափելով անվտանգության կանոններից, հաճախորդի անվտանգությունից, ձեռնոցներով եւ մեր անվտանգությունից պարտադիր պետք է աշխատենք ձեռնոցներով, կլինի դա ձուկ, կլինի դա հունմիս, իհարկե իրենց առանձին տախտակներով, առանձին դանակներով ախտանելուց հետո եւ առաջ, բայց ինչը որ պատրաստվում է արդեն մշակված ուտեստի հետ համեմել, եփել, կտրատել, դա պարտադիր չէ, որովհետև ձեռնոցները ավելի թունավոր են լինում, քան մեր ձեռքերը։ Իհարկե։ Բայց ինչ է ստիպում այդ խեղճ ձևական, այո, դա ձևական է, որովհետև հիմա նույն միջազգային շուկայում անգամ Միշլենյան ռեստորաններում խոհարարները աշխատում են առանց ձեռնոց։ Միայն ստացել են արդեն, որ չստանային, ստանում են չեն օգտագործում, բայց զրկումել են,
այդպես մի քիչ այնպես կոնֆլիկտային հարցեր կան, կա ձեռնոցի եւ գլխարկի շուրջ, բայց գլխարկը զուտ նրա համար է, որ մազը թափություն չլինի, չէ։ Դու նաեւ դրա համար է, բայց էլի մեծամասամբ չի օգտագործվում, որովհետեւ էլի նույն ձև մեծ Միշլենյան ռեստորաններում թե աշխարհի նորմերով բացառվել է դա, որովհետև նույն մազի ցուցումը ոչ ոք չեն կարող գարանտիալ, որ օծից կարող է մազը չես պատրաստի։ Գլխարկով քանի որ խոսեցինք ձևից, որը բովանդակությունից ավելի քիչ կարևոր է, եւ այստեղ կարևորը բովանդակությունն է, նաեւ ֆիլմերում ենք հաճախ տեսնում, որ հրաշալի խոհարար է եւ այլն, բայց չկա այն սերը, որ պիտի դնես, ավելի մեխանիկական աշխատանք է։ Մեզ մոտ այդ էմոցիան կա, չի կարող առանց էմոցիայի Հայաստանում լինելու տեսքի հետ կապված։ Ունենք մեծ մի քիչ բարդ հարց է, այո, դժվարանում եմ պատասխանել, որովհետև ես էլ ունեմ մեծ շրջապատ խոհարարների մեջ թե ոլորտում ու տեսնում եմ տեղեր կա, որ շատ սիրով է դա ամեն ինչը եւ տեղեր կա ուղղակի դա աշխատանք է, ոնց որ սովորական մարդկանց մոտ։ Եկել են աշխատանք։ Այո, խորհուրդ կտամ ուղղակի ամեն մեկը ինչ մասնագիտություն լինում է, շատ սիրեն, հոգի դնեն ու հաստատ հաջողություն կունենան եւ կհաջողվեն։ Լավ տեսական ողջույն։ Շեֆ խորարը խորհուրդ է տալիս նախաճաշել պարտադիր։ Եթե ասում են սա վերջին հարցն է, եթե ասում են զարմացրեք, ինչով կզարմացնեք, ինչով եք զարմացնում հաճախորդին նախաճաշի ժամանակ։ Նախաճաշի ժամանակ զարմացնել պետք չի։ Ինձ թվում է այո, որովհետեւ մարդը նոր արթնացել, ինչու՞ ինձ թվում է պետք է ուղղակի շատ էմոցիաներով, ջերմ մթնոլորտում եւ նաեւ ջերմ էմոցիաներով պատրաստված ուտեստ ուտի այդ մարդը, ուղղակի որ այդ բանի զարմանա ու լավ զգա իրան, թե այդ մթնոլորտից ստեղծված եւ թե այդ պատրաստված ուտեստից։ Ինձ թվում է այդ բավարար է, որ լավ որ սկսենք լավ էներգիայով, լավ հագեցած նախաճաշով առողջ իհարկե Եվ մի բան նշեմ, քիչ տապակված, փորձենք, քիչ տապակված ինչ-որ պրոդուկտներով։ Շնորհակալություն, անչափ շնորհակալ ենք կարևոր տեղեկությունների համար։ Խորհուրդները շեֆ խոհարար Սարգիս Նիկողոսյանից։ Չենք մոռանում լինել շնորհակալ եւ ժպիտով ամեն ինչ անել։ Սուրճ ու սեր առավոտից։
տասիր ու սանսոր անպայման քեզ կմոտենամ ամեն ինչ ես քեզ կպատմեմ ամեն ինչ կխոստովանեմ որ սիրես ինձ անսահման Yaro ջան կյանքն ես դու իմ Yaro ջան առանց քեզ ես ոնց Տասիր ու սանսոր անպայման քեզ կմոտենամ ամեն ինչ ես քեզ կպատմեմ ամեն ինչ կխոստովանեմ ու կսիրես ինձ անսահման Yaro ջան կյանքն ես դու իմ Yaro ջան առանց քեզ ես կյանք չունեմ առանց քեզ ես կյանք չունեմ Սուրճ ու սեր առավոտից 10:34 մենք շարունակում ենք սիրով աշխատել հանրայինի ուղիղ եթերում մինչ կողջունենք մեր հաջորդ հյուրին մենք ունենք ողջույններ Այո, ողջույններ ունենք ու շնորհակալություն ենք հայտնում ձեզ սիրելի ռադիոլսողներ, որ մեզ հետ եք եւ ձեր ջերմությամբ ու լավ տրամադրությամբ նաեւ կիսվում եք մեզ հետ։ Ջեն ողջույններ ունենք Գայանե Գևորքյանից, իդեպ Ստրասբուրգից է մեզ ասում բարի լույս եւ ասում դուք իմ ուղեկիցն եք առավոտյան աշխատանքի գնալիս բարի օր եմ մաղթում բոլորիս։ Շնորհակալություն եւ ասում ենք բարի լույս։ Այս ողջույնը կարդալուց առաջ պետք է ասեմ մեզ հետևում են Լուրջ այդ բարի բուն իմաստով, ուղիղ իմաստով Հայաստանի միակ դետեկտիվի ամեն առավոտը սկսում է ձեզ հետ սուրճ խմելով գրում է Հայկ Վրեժվիչ Գաբրելյանը միակ դետեկտիվն Շատ լավն է հաղորդումը ողջույններս նաև Լուսինեին Շնորհակալություն ջեր ողջույններ ձեզ իդեպ խորհուրդ կտանք գործակցել լրագրողների հետ որովհետև միակ դետեկտիվը եւ լրագրողները ունեն ընդհանրություն մենք էլ ենք փորձում իրավիճակները դիտարկել տարբեր տեսանկյուններից եւ փորձել հասկանալ որն է իրականությունը եւ ինչ է թաքնված խորքում Էլ ավելի հետաքրքիր թեմաներով ենք խոսելու նաև մեր հաջորդ հյուրի հետ տաղավարում սիրով հյուրընկալել ենք Մտքարան ակադեմիա կրթամշակութային ծրագրի հեղինակ Արամո Հունանյանի հետ բարի լույս Ես պետք է խոստովանեմ որ Մտքարան ակադեմիային հանդիպեցի ընդամենը վերջերս Instagram-յան որոնումների ժամանակ երբ տեսա ինչ հետաքրքիր եւ օգտակար արշավ է սկսել Մտքարանը Պարզապես մեքենաների վրա փակցնելով գրառում ես մեքենայից աղբ չեմ թափում Ինձ շատ գրավեց եւ նաեւ շատ ուրախացրեց մասսայականությունը, որ մարդիկ միացել էին ձեզ եւ բոլորը կարծես այսպես վարակի նման տարածում եւ խնդրում եմ, որ դուք բաժանեք այդ ստիքերները։ Սա Մտքարանի այն կարևոր նախագծերից մեկն է, ընդհանրապես երևի թե 5%-ը ես սա այսպես գտա եւ շատ ուրախացա, որոշեցի, որ այդ մասին նաեւ մենք կարող ենք եթերից եւս մեկ անգամ կոչ անել եւ վարորդներին եւ մարդկանց ջախտոտել մեր քաղաքը։ Եվ առհասարակ մենք ունենք եւս մեկ սովորություն, տանը մաքուր ենք պահում, տան դռնից այն կողմ կեղտոտ է ամեն ինչ։ Տնից այն կողմ լինի, կարևոր չի։ Ես մեկ նախաձեռնության մասին խոսեցի, դուք ասացիք երկար տարիների փորձ ունեք տարբեր նախագծերի, մի փոքր այսպես ընդհանրացնենք եւ պատմենք ինչ է ինձ ներկայացնում Մտքարան ակադեմիան։ Շնորհակալություն շատ հրավերի համար, նախ ուզում եմ ներողություն խնդրել մեր ռադիո լսողներից, որ ձայնս կտրված է։ Շատ լավ ձայն ունեք, ասեմ։ Շնորհակալություն շատ։ Եվ Բարի լույս բոլորին, հույսով եմ այսօրվա եթերը շատ հետաքրքիր կանցնի եւ օգտակար։ Այո, մենք մոտավորապես 1 շաբաթ առաջ սկսել ենք նախաձեռնությունը, ստիկերներ ենք մենք դուք ասացիք բաժանում, ոչ, մենք չենք բաժանում, մարդիկ ովքեր գիտակցում են այդ խնդիրը, իրանք ինքնուրույն գրում են գալիս եւ վերցնում են, եթե մենք բաժանենք ցավոք սրտի մարդիկ գիտակցաբար, ովքեր գիտակցաբար ուզում են, ես մեծ ցանկություն ունեմ եւ անպայման կվերցնեմ։ Որովհետեւ եթե բուկլետի տրամաբանությամբ մոտիկանանք, մարդիկ չեն գնա եւ ցավոք սրտի կուզենանք շարունակություն այն Ձերում եղաք ես հիշում եմ հետևում եմ ձեզ։ Հիմա տեսեք, երկու բառով ասեմ, ինչ ճանապարհ ենք անցել, արդեն ծրագիրը ուղիղ 10 տարի է, սկզբից ինքը Սփյուռքում էր ստեղծվել, Մտքարանը 2015 թվականին 100-ամյակի կապակցությամբ ցեղասպանության, որ հիշատակին, որ եղել էր Մոսկվայում, եւ ես հասկացա, որ մեզ պետքա կրթամշակույթային ծրագրեր, որ մենք մեր պատմությունը ավելի մատչելի ձևով ներկայացնենք մեր հանրությանը։ Ես երկար տարի մտածում եի եւ
հասկացա, որ ամենակարևոր խնդիրներից մեկը կրթությունն է, կրթական ոլորտն է, մենք սոցհարցումներ էինք կազմակերպում Հայաստանում տարբեր ոչ պրոֆեսիոնալ, բայց այդ սոցհարցումների արդյունքները մեզ ցույց տվեցին, որ կրթական ոլորտը Հայաստանում ցավոք սրտի այն ոլորտներից է, որտեղ աշխատանքը շատ քիչ է կատարվել կամ բավարար չափով չի կատարվել, որ այն խնդիրները եւ այն մարտահրավերները, որոնք մեր պետության եւ ազգի առջեւ այսօր ծառացել են, կարողանանք միասին լուծել։ Մենք ունենք ընդհանուր առմամբ 118 ուղղություն եւ տարբեր ուղղություններով մենք փորձում ենք աշխատել եւ այդ աղբի թեման ինքը այդքան բնապահպանական չի, ինչքան փիլիսոփայական հարց է։ Մտածողության հարց է։ Այո։ Նո բնապահպանական հարցն էլ կարելի է դիտարկել, դա առաջնային է եւս, բայց այստեղ հարցը այն է, որ մեր այսօրվա Հայաստանի Հանրապետության ապրող մարդիկ կարելի է ինչ-որ զուգահեռ անել, չեն գնահատում այդ հողը։ Սա այդ բանը գնում է որպես պաթոսային ինչ-որ խոսակցությունների, բոլորս սիրում ենք հայրենիքը, բայց մեզ ոնց որ աղբ գցել է մեզ որևէ խնդիր մեր մեջ չի առաջանում, չենք հասկանում այդ խորությունը խնդրի եւ այդ ամեն ինչը արտահայտման հարգանքով մեկը մյուսի նկատմամբ, դրա համար այդ ծրագիրը եւս ունենալու է տարբեր ինքը մասշտաբացվելու է ամիսների ընթացքում եւ մենք հույսով ենք, որ իր եզրանկումը կլինի այն, որ վարորդները ավելի լավ կվարեն մեքենաները, կհարգեն մեկը մյուսին եւ Արամ ասացիք, այս սոցհարցում եք իրականացրել, թիմը մեծ է մտքարանի եւ ինչպես եք այդ հարցում իրականացրել։ Ցավոք սրտի մենք տենց էլ չկարողացանք թիմ ձևավորել, մենք ունենք այսօրվա դրությամբ 3 ծրագիր, մեկը մտքարանն է, որ 15 թվին է ստեղծվել, մեկը մտքարան ակադեմիան է, որը ստեղծվել է հունվար ամսին, մենք ԱՄՆ-ից վերադարձանք եւ ստեղծեցինք եւ Գիտակերտը իմ եղբոր ծրագիրն է, երևի լսել եք էլի կրթամշակութային ծրագիրը հայերեն լեզվով, բայց մենք թիմ որպես այդպեսին չունենք, Արտուրի ակադեմիայի արչեւ ինչ է դրված օրինակ։ Սա պատասխանեմ սկզբից ձեր հարցին, ներողություն, տեսեք մենք շատ դժվար է ֆիզիկապես այդ ամեն ինչը հասցնել, բայց սցենար, նկարահանում, չգիտեմ, ամեն ինչ է հսկայական։ Ես տեսնում հոլովակներ եք նկարահանում, ագիտացիոն։ Ցավոք սրտի այդ բոլորը մենք ենք անում, այսին վիդեոն Արտուրն է կողքից նկարում, ես մոնտաժ եմ անում, մենք ուզում ենք նաև ցույց տանք եւ օրինակ ծառայենք այն առումով, եթե դուք ուզում եք ինչ-որ ծրագիր ստեղծեք, հա, եթե ձեր համար դա կարևոր է, դուք ձեր միջոցներով եւ ունեցած ռեսուրսներով կկարողանաք դա անեք եւ դրա համար որևէ ռեսուրս պետք չի, կարևորը կամքն է եւ նպատակն է։ Այդ առումով այո, մենք կարող ենք հավաքել մեծ թիմ, օրինակ ինձ պետք չի, ցավոք սրտի, ես այնքան եմ արդեն խորացել այդ ամեն ինչ մեջ, որ չեմ կարողանում տեսնել այն մարդուն, ով պետքա այդ իմ տեղը անի ու այդ ջերմությունը ես չեմ զգում, անգամ եթե որակապես դա ավելի լավ է ստացվում, ավելի լավ տեխնիկայով է նկարվում, ես տեսնում եմ այդ չկա այդ էմոցիան, անկեղծությունը ոնց որ, հա, ինքը թե վիզուալ, թե խոսքի առումով պետքա լինի, թե նկարանման, հա, տեխնիկապես պետքա ապահովել։ Չեք ուզում մարդ ներգրավել, հա։ Այս փուլին ես արդեն համակերպային մտք եմ, որ ցավոք սրտի, բայց այդ դիլիգիրվանյան հենք շատ է պետք եւ շատ կարեւոր է, որովհետեւ մի մարդ չի կարողանա հասցնել այդ ամեն ինչը եւ դա խնդիր է։ Իրականում ես ահմակերպեցի այն մտքեր, որ չեն կարողանա, բայց եթե ես գտնեմ մի մարդ, որը sense վառ աչքերով ու հասկանում է խորքային խնդիրները, որը մենք փորձել ենք ինչ-որ ձև լուծել, հասկանում է եւ կուզենա ներգրավել այս աշխատանքի մեջ այդ ճյուղով մենք պատրաստ ենք, մենք հարյուրավոր մարդիկ եկա գնացել են, բայց ցավոք սրտի նաեւ խոսում է իմ կազմակերպչական բանի մասին, որ ես չեմ կարողանում գուցե կազմակերպել, որովհետեւ դա եւս հմտություն է։ Այլ ծառայությունների մեջ եք։ Այո, ձեր հարցը կներեք։ Իմ հարցը ակադեմիայի գործառույթը։ Տեսեք, ինքը ունի բազմաթիվ ուղղություններ եւ մյուս շաբաթ էլ եւս երկու ուղղություն արդեն շատ ավելանալու կրթական ոլորտում։ Ոնց է հասցնում։ Ես չգիտեմ։ Ես չգիտեմ իրականում, այտենց ստացվում, ոնց որ դա մեր ապրելու մի մասն է եւ ասենց ապրելակերպ արդեն դարձել։ Եվ կամավոր, ասենք, շատ կարևոր մի բան ասացիք, որ մեքենաներից չթափեն, բայց եւս մեկ կարևոր ու գլոբալ խնդիր կա, ես կարծում եմ դուք դրան էլ եք անդրադառնում, մարզերում գետերի աղտոտվածության հարցը, որ մարդկային գործոնի հիմնական խնդիր է, մենք էլի աղբ ենք թափում գետերի մեջ, մտածում ենք գետը ջուրը կտանի եւ դրա հետևանքով շղթայական այսպես տարբեր խնդիրներ են ի հայտ գալիս ու ի վերջո բախվում ենք էկոլոգիական խնդիրների, մտածողությունից գալիս ենք էկոլոգիա։ Տեսեք, էկոլոգիայի հարցով ես բոլոր Հայաստանի մարզերում ապրել եմ, որ հասկանամ մեր հայ մարդու սպეციფიკան, բարբառը, մշակույթը եւ Վանաձորում, որ մենք ապրում ենք,
19 թվականին 4 ամիս ապրել եմ այնտեղ, այնտեղ գլխավոր այդ մոստը, որ կամուրջը, հա, եւ այնտեղ ներքևը մենք տեսանք, որ շատ աղբը շատ է եւ մենք Սփյուռքից եկած երիտասարդներով փորձեցինք այդ աղբը հավաքել, այնտեղ ինչ 7 ժամ հավաքում էինք այդ սառը ջրի մեջ ամառ էր, բայց սառն էր ջուրը, բազմաթիվ sense մեշոկները ոնց է հայերեն պարկերով, հա, բայց ցավոք սրտի նայում ենք, որ որևէ ձև այդ իրավիճակը չի փոխվել, աղբը ոնց շատ է տենց էլ մնացել է, այնտեղ արդեն չկան ձկներ, չկան որևէ հակենթանի աշխարհ եւ այլ, դրա համար մենք հասկանում ենք, որ դա մեծ հսկայական աղետալի ինչ որ իրավիճակ է, որ մենք պետք է միասին ուղենք եւ ուրախություն մեզ Անդեղի ապրող մարդիկ, որ տեսնում են, որ Սփյուռքից երիտասարդները եկել են կրթություն ստացած, կոստյումներով, գործից հետո իրավաբաններ, չգիտեմ, ընդ տնտեսագետներ եւ կոստյումներով, ասենց մենք եթում ենք հանու կոստյում չասելով լավ, ինչ որ ոչ կոկի քակու կապով եկեք, հա, ես այո, մի անգամ գործից կոստյումով հելել, դրա համար այտենց հիշողությունից մեջ տպավորվել էր։ Եվ մարդիկ միացան իրենց համար ինչ որ հետաքրքիր բաներ եւ Վանաձորը մարդիկ մեզ ընդունեցին մեկ շաբաթվա ընթացքում եւ մեր հետ միասին ընդ այն վաղտվա իշխանությունները չգիտեմ բոլորը միացան, ազդեցիկ մարդիկ եւ մենք փորձում ենք ինչ-որ ձև հավաքել այդ աղբը նաեւ տարբեր մարզերում եւ այդ խնդիրը նենց չի որ հիմա ենք էլի մենք տարբեր եղանակներով փորձել ենք այդ խնդիրը լուծենք բայց ցավոք սրտի այդ խնդիրը այստեղ է գտնվում։ Հենց այդ տեղային լուծումներ արել եք, բայց մինչեւ չփոխվի մտածողություն նորից ձեր հետևից կախտոտվի այդ մաքրած կամ աղբը նետում ենք աղբամանի կողքը։ Եվ ի վերջո չմոռանանք մի կարևոր բան, երբ աղբը նետում ես աղբաման, օրինակ քամին տանում է, վերցնում ես ետ ես գցում, չպիտի զարմանան մարդիկ, դա պիտի լինի նորմա, որ մտածես, որ չի կարելի գետնին որևէ բան նետել, հա, պետք է քո հետևից միշտ մաքուր լինի, որովհետև քո տնից դուրս եւս քո տունն է։ Դու այդտեղ ես ապրում։ Այստեղ կա երրորդ խնդիրը, որ մենք գնում ենք օրինակ Գարեգին Նժդեի գերեզմանոցը սպիտակավոր եկեղեցու կողքին այնտեղ կա սեղան, որտեղ մարդիկ կանգ են առնում, խորոված են սարքում ուտում։ Դա ոնց որ գիտակցության տեսանկյունից մարդիկ որ գալիս են, ավարտում են իրենց ուտելիքը եւ այդ ամենատարելկաները նետում են դեպի ծառերի կողմ եւ ամեն անգամ որ մենք գնում ենք, մենք մեր հետ արկղեր ենք վերցում եւ հավաքում ենք այդ ամեն ինչը։ Խի Գարեգին Նժդեի օրինակը բերեցի, որովհետեւ նա մեր հայ ազգի ոնց որ հայրենասիրության, sense են ամենաարտահայտիչ կերպարներից մեկն է, որ բայց անգամ այնտեղ մարդիկ ցույց են տալիս իրենց։ Այստեղ ինձ թվում է պիտի իրենց տիպեն իրենց հետևից հավաքեն, որ դա արդյունավետ լինի, որովհետև երբ իրենց փոխարեն հավաքողներ կա, իրենք չեն ուղղվելու։ Այստեղ շատ կարևոր է նաև կներեք, բայց որոշակի փոքրիկ պատժամիջոցներ, որպեսզի մտածողություն փոխվի եւ ի վերջո չմոռանանք, եթե դուք գնում եք բնության գրկում վայելեք բնությունը, նաև պիտի հոգ տանեք այդ բնության մասին, որ հետո եւս կարողանաք վայելել այդ բնությունը։ Միջև չգիտակցեն, որ Հայաստանը եւ մասնավորապես այն քաղաքը, որտեղ ապրում ենք մենք, մեր տունն է, ինչպես եւ մեր բնակարանն է վերաբերում, ոչինչ չի փոխվի։ Արամո, ես նաեւ այս պահին այդ ձեր Instagram-ը նեջում եմ Մտքադրան ակադեմիայի եւ տեսնում եմ բացի սոցիալական ծրագրերից, ես մեքենայից աղբ չեմ նետում, հա, խորագրով նաեւ կան հետարքի շարքեր, օրինակ Հայաստանի տարբեր վայրերի մասին պատմող, մենք ենք մեր գյուղերը, Բարև Հայաստան շարքը, շատ հետաքրքիր է ով է այս կոնտենտը գեներացնում, Սպառողը նաեւ ով է։ Հա դուք ասացիք Մտքարան, ներողություն, Մտքարան ակադեմիան, այո։ Սպառում դուք նկատի ունեք աուդիտորիայի մասին։ Այո, աուդիտորիան եւ նաեւ երկու հոգով եք կարող դուք եւ ձեր եղբայրը այս կոնտենտը։ Մտքարան եւ Մտքարան ակադեմիայում ես եմ, գիտակերտում եմ եղբայրս, մենք նման ենք, մարդիկ մեզ խառնում են ցավոք սրտի դեմքով, բայց մենք զույգ չենք, նա 2 տարի ինձ ավելի ավակ եղբայրս է։ Մենք դրան ջերմ ողջունում ենք ապակուցային կողմ։ Տեսեք շարքերի հետ կապված, հա մենք ասում ենք ուղղությունների մասին, տեսեք գյուղերը, մենք ենք մեր գյուղերը, մենք 2 տարի է այցելում ենք մեր Հայաստանի բոլոր գյուղերը 953 գյուղ ունենք։ Պատմում եք գյուղերի մասին։ Ցույց ենք տալիս մարդկանց, ցույց ենք տալիս պատմությունը գյուղի եւ շատ կարեւոր է հայրենաճանաչության կոնցեպտի մեջ շատ գլխավոր մասերից մեկն է, որ ցավոք սրտի, օրինակ տեսեք ստատիստիկայով 80%-ը Հայաստանի Հանրապետության բնակչության չի եղել Արցախում։ Իմ բարեկամների մեծամասնությունը չէին եղել Սյունիքում։ Մենք չենք կարող սիրել, գնահատել եւ չգիտեմ արժևարել այն, ինչ մենք չգիտենք։ Դրա համար մենք հիմա այս մեթոդով փորձեցինք, դες կա խնդիր, մենք այսպեսի լուծում տեսանք։ Վիդեոները նայում են միլիոնավոր մարդիկ, կարելի ասել, որ դա շատ լայն տարածում։
ես տեսնում եմ։ Ազդեցություն անենում թե ներքին туриզմի վրա, թե մարդիկ ճանաչում են, մենք փորձում ենք ամեն ձև օգնել, գնում ենք գյուղեր, գտնում ենք գստիվայի դամա ոնց է հյուրատներ, տարբեր փոքրիկ բիզնեսներ, փորձում ենք իրանց օգնել, Instagram մենեջեր ենք բացում, գովազդում ենք, կապում ենք մեկը մյուսի հետ մարդկանց, որ իրանք կարողանան սահմանամերձ գոտում մանավանդ։ Եվ մեզ դրա համար որևէ բան պետք չի, մենք մեր գումարները ներ դնում ենք այդ ամեն ինչ մեջ, որովհետև մենք կարևորում ենք դա։ Մեզ որևէ աջակցություն որևէ տեղից պետք չի, որ մենք դա անենք, որ ավելի մասշտաբ մենք մաքսիմալ ինչքան կա, մենք ինչքան կարողանում ենք այդ անում ենք։ Աջակցությունը տեսանելի արդյունքն է, որին պիտի հասնեք եւ ձգտում եք։ Շնորհակալություն։ Այո, եւ մարդիկ տեսնեն ոգևորվեն եւ իրանց մասով փորձեն առաջինը մնալ գյուղերում, եթե նրանք գյուղում են ապրում, հա, եւ փորձեն գնահատել այն հողը, որտեղ նրանք ապրում են, որտեղ ցավոք սրտի այն միջավայրը, որը մեր գյուղերում կա, այնտեղ կոտրված ինչ որ ապակիներ, ինչ որ ոչ էսթետիկ տեսքը երիտասարդ մարդու համար, երեխու համար ստեղծում է որոշակի վիզուալ առումով ոչ հարմարավետություն, ոչ էսթետիկ միջավայր։ Եվ նրանք նայում են ֆիլմերում Ամերիկայի եւ Եվրոպայի ճարտարապետություն եւ ձգտում են դեպի ուրիշ երկրներ, բայց ցավոք սրտի չեն գնահատում առաջին հերթին դա էսթետիկ տեսքն է եւ մենք փորձում ենք հասնել այդ գաղափարը մարդկանց, որ պետք է գնահատեք այն հողը, որում ապրում եք, եւ մենք ավելի շատ հարստություն ունենք, քան նույն ԱՄՆ-ում, թե բնության տեսանկյունից, թե մնացած։ Ինչքան էլ փոքրիկ հայրենիք ունենք, բայց քանի կլիմայական Վայ, հարևանի հարցը միշտ գեղեցիկ է, իզուր չի այդ արտահայտությունը, որ կա, ի վերջո չմոռանանք դրա մասին։ Որն է հաջորդ ագիտացիոն նախագիծը, այ մեքենայից աղջեմ նետում, հա, այդ ստիկերներից հետո հաջորդը կա արդեն թե դեռ շարունակելու եք սա։ Տեսեք, ես ուրեմն առաջ տեղը, որտեղ ես այս թեմայի մասին կխոսեմ, մենք երկու ուղղությամբ ենք հիմնական հիմա աշխատելու, առաջինը դա սպորտն է։ Մենք կարծում ենք, որ հայ մարդը մենք փորձում ենք աշխատել հայ մարդու թե աղջիկների թե տղաների կեցվածքի կերպարի վրա, որովհետև ցավոք սրտի տարիներ շարունակ ստիպելու եք վազեն վաղառավոտյան բոլորը։ Դա ոչ միայն մենք փորձելու ենք ստեղծել ինֆրաստրուկտուրան ենթակառուցվածքներ, որտեղ գյուղերում, բոլոր Հայաստանի գյուղերում, որ երիտասարդները կարողանան մարզվել, մոտավորապես տենց 1-2 շաբաթվա ընթացքում արդեն պոստը ես կտեղադրեմ։ Այսինքն Երևանի բակերում տեսնում ենք նման ենթակառուցվածքներ, դրա նման ինչ-որ մարզային հատված։ Դա առաջի անգամն է, որ ես ասում եմ, հույսով եմ, որ դե մեզ լսում են ամեն օր, այնպես որ կարող եք ասել։ Շնորհակալություն շատ, դե մենք մեծ էլի միջոցառում կկազմակերպենք մամուլի ասոլիս կհրավիրենք եւ ավելի մանրամասն կբացատրենք կոնցեպտի մասին եւ նրա կարեւորության։ Երկրորդ ուղղությունը դա գիտելիքն է, մեր YouTube ալիքում մենք անվճար դասախոսություններ ենք տեղադրելու լավագույն հայ դասախոսների գիտակցության ոլորտի մարդկանց եւ այդ արդեն ողջ ստուդիան պատրաստ, ամեն ինչ պատրաստ է եւ հիմա արդեն մենք ամս 2 շաբթի օրը արդեն մյուս 2 շաբթի արդեն առաջինը կանոնը տեղի ունենալու այն ինչ ես ասում եմ դա հիմա չի սկսվել 7 տարվա աշխատանքն է մենք 7 տարի փորձել ենք դա անենք մեզ մոտ չի ստացվել հիմա արդյունքն է արդեն հիմա մենք հասկացանք որ այդ բոլոր խնդիրները որ այս ընթացքում եղել են դե ռեսուրսների քիչ լինելու պատճառով դա եւս հիմք հանդիսացավ որ այսօր մենք կարող ենք ստեղծել ավելի որակյալ պրոդուկտ հասունացեցրի գաղափարը եւ ավելի հիմնավոր եղավ եւ մի հատ փոքրիկ մոտիվացիա մեր լսողներին եթե ձեզ մոտ ինչ որ բան չի ստացվում ոչինչ ուրեմն դա պետք է դա փորձա մի հաստատվեք հաստատ ուրեմն դեռ ժամանակը չէր այո այստեղից այս խոսքերից հետո մենք պետք է ասենք միայն կեցեք այս բառը շատ կարևոր է եւ շնորհակալություն հայտնել ձեզ հետաքրքիր եւ շատ օգտակար հայրենասիրական նախաձեռնությունների համար թող ոգեշնչվածությունը երբեք ձեզ չլքի որովհետեւ դա է շարժիչ ուժը ուրիշ շարժիչ ուժ էս պարագայում չկա միայն զուտ ոգեշնչվածության եւ հանուն լավ մտքի ու գաղափարի ու հանուն հայրենիքի է։ Գեցեք։ Ձեզ շնորհակալություն, ստիկերը անպայման այսօր կփոխանցեմ ձեզ։ Հիշեցնենք հարգելի ռադիոլսողներ, մեր զրուցակիցներ Մտքարան ակադեմիա կրթամշակութային ծրագրի հեղինակ Արամո Հունանյանը։ Իսկ մենք շարունակում ենք եւ վայելում ենք հերթական Հայաստանի նվիրված երաժշտական կատարում։ Գնացինք։ Im Hayassan Jan, hey, hey,
ամենալավն ես Ինձ համար դու ամենաարդար ու հարազատն ես Սանարիզդ մի սանը ես եմ Ծիրարիտ մի ծառը ես եմ Անունիտ մի տարը ես եմ Իմ անուշ Հայաստան ջան Անունիտ մի շողը ես եմ Եկերիտ մի տարը ես եմ Տողարով նարնողը ես եմ Իմ անուշ Հայաստան ջան Մենք ունենք հաշված րոպեներ, որի ընթացքում կհասցնենք նաև անդրադառնալ ձեր արձագանքներին։ Այո, մի քանի մեկնաբանություն, որ անպայման ուզում եմ ընթերցել, Անետ Ադամյանն ասում է բարի լույս ձեզ, բարի առավոտ, իրոք որ տրամադրություն եք բարձրացնում եւ մեր օրը առույգ եք դարձնում, իսկ ձեր հյուրին ողջույն, իր արած գործը հայրենանվեր է, ապրեք շատ, եթե մի 10 մարդ իր նման մտածեր եւ աներ, մեր երկիրը կծաղկեր։ Արամոյի, այսպես ասած, նախաձեռնության մասին է խոսքը եւ Նելի Լորեցյանն է գրում։ Հիմա ասում է Վանաձորի այդ տարածքում, որ Արամոն էր պատմում, որ մաքրում էին, տարածքը շատ մաքուր է, ռեստորաններ են կառուցվել եւ շատ մաքուր են պահում, իսկ այն ժամանակ տնակներ էին դրել ժողովրդի երկրաշարժից հետո ավելի կեղտոտ էր, բայց երբ վերցվեց տնակները, այն մաքրվեց։ Այդուհանդերձ անկախ նրանից դրանք սպասարկման ոլորտի տարածքներ են, թե բնակելի տարածքներ, կարծում եմ շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս մաքուր պահենք մեր տարածքը եւ այսօրվա զրույցներից ու եթերից հետո մի քանի կարևոր բան, որ կարծում եմ յուրաքանչյուրիս մտքում ամրապնդվեց, շնորհակալ լինելը, դրա մասին բարձրաձայնելը, որովհետև ձեր ուղակի մեկ շնորհակալությունը շատ համեղ էր, կարող է ոգեշնչել ու մարդուն թևեր տալ նոր ստեղծագործությունների համար եւ իհարկե ամենակարևորը մաքուր պահենք մեր շրջապատը, եթե ցանկանում ենք, որ այն ծառայի մեզ։ Բայց ոչ խոսքերով, այլ գործնական։ Գործնական, միանշանակ գործնական։ Թող հունիսի 24-ը լինի ձեր կյանքի երջանիկ օրերից մեկը, իսկ մենք կհանդիպենք արդեն վաղ հնարավորության 9:30-ին։ Այսօր եթերում ձեզ համար աշխատեցին Տիգրան Հարությունյանը եւ Լուսինե Մուրադյանը։ Հաջողություն։ 20 աստիճան տաքություն այսպես Երևանում, վայելեք ամառային օրը։